Հիմնական ձեր ելույթից հետո, պարոն վարչապետ, դուք վերջերս ասել եք, որ հայ հասարակությունը կպահպանի խաղաղությունը մյուս տարվա խորհրդարանական ընտրություններով։ Խաղաղության գործընթացը որքանով է կապված ձեր անձի հետ և ինչքանով է դա նաև ինչ-որ առումով ձեր հիմնական պատմական ժառանգությունը լինելու Թավշյա հեղափոխությունից հետո, ինչպես եք տեսնում դա։ Սա կարևորագույն վճռորոշ ընտրություն է, կարող ենք ասել, Թավշյա հեղափոխությունից հետո ինչպես եք տեսնում ձեր պատմական ժառանգությունը և ձեր դերը նաև այս առումով։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Ինչ խոսք, մոտալուտ ընտրությունները շատ կարևոր են, քանի որ իմ գնահատմամբ դա պատմական հնարավորություն է մեր երկրի համար, ի միջի այլոց նաև մեր տարածաշրջանի համար, թևակոխելու ամբողջովին այլ փուլ մեր պատմության մեջ։ Ուստի ի նկատի ունեմ, իսկապես հիմա մենք ունենք աննախադեպ հնարավորություն հաստատելու տևական խաղաղություն, ի միջի այլոց։ Շատ կարևոր է պաշտպանելու և ամրապնդելու համար պետականությունը, անկախությունը, ինքնիշխանությունը մեր տարածաշրջանի երկրների, քանի որ երբ մարդիկ հարցնում են, թե ինչու է այս համաձայնությունը, պայմանավորվածությունը հիմա հնարավոր դարձել և ոչ մի քանի տարի առաջ, բազմաթիվ գործոններ կան, ինչ խոսք, բայց ես կարծում եմ ամենակարևոր գործոններից մեկը, որն ազդել է այս պայմանավորվածության վրա, դա ընդհանուր շահերի երկուստեք ըմբռնումն է մեր տարածաշրջանի երկրների կողմից։ Մենք, ինչպես գիտեք, մենք անկախ երկրներ ենք դարձել 1991 թվականին, ի նկատի ունեմ Հայաստանը, Ադրբեջանը և Վրաստանը, և Խորհրդային Միության փլուզման արդյունքում և դա ինչ որ առումով ամբողջովին նոր իրավիճակ էր, սակայն ոչ ամբողջովին նոր ընկալմամբ նրա, թե ինչ է տեղի ունեցել կամ ինչ է տեղի ունենում։ Եվ հիմա ես կարծում եմ ամենակարևոր գործոնն այս խաղաղության պայմանավորվածության գործարքի վերաբերյալ դա նոր ընկալումն է, նոր տեսանկյունն է մեր տարածաշրջանի վերաբերյալ, նոր ընկալումը, որն իսկապես աննախադեպ իրավիճակ է ստեղծում, և մենք կարող ենք հիմնվել դրա վրա, որպեսզի մեր երկրները դարձնենք ավելի անկախ, դարձնենք ավելի ինքնիշխան և ավելի ապահով։ Սակայն ես կարծում եմ, որ դա Հայաստանի և Ադրբեջանի համար երկուստեք ձեռքբերում է, միասնական ձեռքբերում է, և մեր ներքին քաղաքականության տեսանկյունից, իհարկե, շատ կարևոր ձեռքբերում է դա քաղաքացիական պայմանագիր կուսակցության, մեր կուսակցության և մեր քաղաքական թիմի համար։ Այդ թիմի հետ միասին մենք Թավշյա ոչ բռնի ժողովրդական հեղափոխությունն իրագործեցինք 2018 թվականին, և ես շատ ուրախ եմ, որ մենք կարողացանք անցնել այս շատ ծանր ժամանակները, այսպես ասենք, դժոխքի միջով անցանք և հասանք այս կետին։